ATV գարնանային եթերացանցը թարմացվել է եւ այժմ ձեր սիրելի նախագծերը կարող եք դիտել ավելի հարմար ժամերի եւ այսպես երեկոն սկսում ենք այսօր լրատվականի գլխավոր թողարկմամբ ժամը 19-ին որին կհաջորդի մեր թաղի տղերքը հերուստասերիալի կրկնությունը ժամը 19:25-ին մեր նոր լքված ամրոցի պահապանները հերուստանովելը դիտեք ժամը 20-ին որից անմիջապես հետո մեր եթերում կլինի կիսաբաց լուսամուտներ թիվ 1 թոք շոուն ժամը 20:45-ին որին կհաջորդի կարմիջ բլուր հերուստանովելը ժամը 21:45-ին արդեն սիրված ու սպասված մեր թաղի տղերքը հերուստանովելը դիտեք ժամը 23-ին լավագույն երեկոն սկսվում է ATV-ի եթերում Միացեք մեզ